Բարձրացրեց իրավունքի վիտաղավարում հյուրընկալել են Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանի։ Շնորհակալություն պարոն Մելքոնյան դրա վերնեմ ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, կրկին պիտի խոսենք նախ հայագիտությունից, հա, այս շաբաթվա ամենաբուռն քննարկվող թեմաներից է Երևանի պետական համալսարանի խորհրդի նիստի ժամանակ տեղի ունեցած քննարկումը, որը շատ ակտիվ քննարկվեց այս օրերին։ Ի վերջո կարելի է համարել, որ սա վերջին ճակատամարտն էր հանուն հայագիտության, որը տվեցինք եւ վերջ, թե դեռ ակնկալիքներ ունենք։ Չէ, ես չեմ կարծում, որ վերջին ճակատամարտն էր, ես կարծում եմ, որ պայքարը այնպիսի արժեքների համար է, որ չի կարելի հանձնվել։ Ուղղակի պետք է պայքարի ճիշտ մեթոդները եւ ճիշտ տիրախները հստակեցնել, որովհետեւ առիթ ունեցել եմ ասելու, որ այդ սահմանը շատ նուրբ է կեղծ հայրենասիրության կամ միգուցե ծայրահեղության եւ իրոք ազգային արժեքները պահպանելու չէ, այսինքն պետք է կարողանալ ներկայացնել, որ Աստվածը ոչ թե ուռա հայրենասիրություն է, ոչ թե ուղակի ծայրահեղական մոտեցում է խավարամիտ, այսպես միջնադարյան, այլ ուղղակի Աստվածը վերաբերում է մեզ համար, բոլորիս համար կարևոր խնդրի, եւ դա չունի ոչ հասարակական բաժանումներ, ոչ իշխանական, ոչ էլ ոլորտային, այսինքն այնպես չի, որ այս խնդիրը վերաբերում է միայն բուհերին, վերաբերում է միայն հայագետներին եւ այլն, ոնց շատ զարմանալի է, որ թուրքագետն է այս հարցը առաջ տալու, սա եւս վկայում է այն բանի մասին, որ դա ոչ իմ անձնական շահն է, ոչ էլ կորպորատիվ, այսինքն ոչ թե ես որպես արևելագիտության ֆակուլտետի դեկան եմ այս հարցը բարձրացնում, որը շահագրգռված է այդ առարկաներով, այլ ուղղակի որպես մարդով գիտության մեջ քիչ թե շատ այսպես ծանոթ է գիտության ոլորտին եւ կարծում եմ, որ սա առաջնահերթություն է։ Ինչու՞, հիմա փորձեմ ավելի մանրամասն կամ հստակ ներկայացնել։ Հարցը հետեւյալն է. հայագիտական առարկաները, դրանք այն առարկաներն են, որոնք մեր ինքնությունը ձևավորող առարկաներն են, այսինքն մարդու ինքնությունը Հայաստանի քաղաքացու, հայի ինքնությունը ձևավորող կարևոր բաղադրիչներից են լեզուն, հայոց լեզուն, հայոց պատմությունը, հայոց մշակույթը, եկեղեցու պատմությունը եւ այլն, եւ ստեղծել այնպիսի պայմաններ, որ սերունդները, լինեն դա դպրոցում թե բուհերում, հնարավորություն չունենան այդ ամենը անցնել, միայն այն պատճառով, որ դասավանդողները թերացել են կամ դասանդողների մի մասը կամ ծրագրերը հնացել են եւ այլն, դա կարծում եմ ճիշտ հիմնավորում չի։ Մյուսը, որ դպրոցներում պետք է մենք իրոք այդ առարկաների դասավանդումը բերենք բարոկ վիճակի, մակարդակի, բայց բուհերում էլ շարունակենք այդ առարկաների որոշակի սպեցիֆիկ ուղղությունների դասավանդումը, հատուկ հարցերին անդրադառնանք, եւ ըստ մասնագիտությունների, ըստ ֆակուլտետների, օրինակ արևելագիտության ֆակուլտետի համար հայոց պատմության որոշակի փուլի հիմնահարցերը կարող են հետաքրքիր լինել, եվրոպական լեզուների ֆակուլտետում մեկ այլ հարց կարող է հետաքրքիր լինել, օրինակ մեզ համար կարող է ավելի հետաքրքիր լինել, որ ավելի շատ ժամեր տրամադրվեն օրինակ արաբական արշավանքներին, հայ-արաբական շփումներին, այլ ֆակուլտետում, ասենք Եվրոպայի հետ հարաբերություններ եւ այլ։ Եվ կարծում եմ, որ այս առարկաները, այս ոճի առարկաները պետք է իրենց կարևոր տեղն ունենան կրթական համակարգում, եւ հիմա վերադառնալով խոսքի սկզբին, սրանք եթե մեր ինքնությունը ձևավորող առարկաներն են, ապա սերունդները պետք է շատ լավ այդ առարկաները սերտեն, իմանան, որովհետև սրանք ուղղակիորեն առնչվում են մեր ազգային անվտանգությանը։ Թվում է, թե ասածս մի փոքր այսպես կարող է պաթոսային հնչել, հայագիտություն եւ ազգային անվտանգություն, բայց սա իրականում շատ լուրջ խնդիր է։ Ինչու՞, կոնը երկու մասով փորձեմ բացատրել։ Եթե մենք նայում ենք, թե ինչ թիրախներ կան արտաքին ուժերի կողմից, որ այսպես հատուկ թիրախավորվել են մեզանում, դա մեր ընտանիքն է, մեր ազգային արժեքներն են, ավանդույթները, եկեղեցին եւ այլն։ Եվ միթե կարելի է պատահական համարել, որ տարատեսակ ծրագրերով, կրանտային եւ այլն, տարիներ շարունակ երբեմն նույն մարդիկ զբաղվում են այդ ամենի թուլացմամբ, այսինքն ազգային արժեքների որոշակի
այսպես ընդհանրական դարձնելու, որ դա բացառիկ չէ, միգուցե պետք է դուրս մղվի եւ նշվի ավելի լայն հասկացություններ մեր լեզվին միտված, մեր պատմությանը, եկեղեցուն եւ այն, եւ եթե հարվածում են հենց մեր ինքնության այս կարևոր բաղադրիչներին, ուրեմն սա եւս մեզ համար եւս մեկ անգամ պետք է զգաստության, զգոնության կոչ լինի, որ մենք էլ հենց այդ ուղղությունները պետք է ամրապնդենք, որովհետեւ եթե սերունդը չգիտի իր ազգային արժեքները, նա չի կարողանալու այլ հարթություններում պաշտպանել իր պետությունն ու իր հայրենիքը։ Էլեմենտար հարց է առաջանալու, եթե մենք որևէ բացառություն, բացառիկություն չենք իմանում մեր ազգին վերաբերող, ինչու պետք է սահմանին կանգնած զինվորը պաշտպանի այդ հայրենիքը, ինչու պետք է միջազգային հարթակում դիվանագետը պաշտպանի Արցախի ինքնօրինության, ինքնորոշման իրավունքը, ինչու պետք է տնտեսագետը փորձի Հայաստանի ապաշրջափակմամբ զբաղվել, եւ այսպես շարունակ բոլոր այլ ոլորտների մասին կարող եմ ասել, եւ կապ չունի այդ մասնագետը ինչ արևելագետը, ֆիզիկոս է, թե այդ մասնագիտության կրող, եւ մյուս հանգամանքը, որը կարծում եմ վերաբերում է ազգային անվտանգությանը, տեսեք, մենք սիրում ենք սովորել, հետազոտել, ուսումնասիրել այլոց մշակույթները, կրոններ եւ այլն, բայց եթե մենք մերը չենք իմանում, մենք նախ թույլ ենք լինում համեմատության մեջ մրցակցային այսպես պայմաններ, եւ բացի այդ շատ մեծ է վտանգը այսպես կլանվելու այլ մշակույթների, այլ գաղափարների այսպես հորձանուտում եւ օտարամոլության այս քարոզվող համապատկերում շատ հեշտ է կորցնել ազգային ինքնությունը։ Պարոն Մելքոնյան, տպավորություն է, որ առաջամարտիկը հենց այս պայքարի պետք է լինի մայրբուհը, հա, սակայն այն քննարկումը, որը տեսանք մենք, կամահրանք էր ավելի շատ։ Ինչու ի վերջո չի կարողանում մայրբուհը ավելի քիչ նախաձեռնող լինել, հա, գոնե այս պայքարում։ Այո, ես կարծում եմ, որ մայրբուհը ունի այստեղ բացառիկ պատասխանատվություն։ Ինչու՞։ Հենց միայն անունը խոսում է նրա մասին, որ մայրբուհը պետք է լինի ազգային ինքնության, լավ քաղաքացի ձևավորելու հարցում առաջամարտիկ եւ նաեւ զգա իր պատասխանատվությունը։ Ինչու ես համեմատում եմ, տեսեք, մենք չընդհատվող պատմություն ունեցող կառույցներից կարծեմ առիթնացնել ենք հոսալ։ Ունենք Մայրաթոր Սուրբ Էշմիածինը, չընդհատվող պատմություն, եւ ԵՊՀ-ն 100 տարվա պատմությամբ, եւ նման կառույցներ շատ քիչ են, որ ունեն այսպես ավանդույթ շարունակականության, եւ Երևանի պետականամասն դա միայն կրթության, գիտության այսպես վայր չէ, դա նաեւ շատ կարեւոր մեր ազգային արժեքներից է, մեր հասարակական արժեքներից է, եւ իր դերը պետք է ունենա հասարակական քաղաքական կյանքում եւ հասարակության ձևավորելու հարցում։ Եվ ինչ տեղի ունենում, այն ինչ տեղի ունենում ԵՊՀ-ում, իրոք զարմանալի է։ Տարբեր պատճառներ կարող են լինել, բայց կարելի է փորձել այսպես իշխանություններին դուր գալու, ընդ որում դա հայտնի չէ, արդյոք այս քայլը ինչ որ անում են ԵՊՀ-ում, դա հռոմի պապից ավելի կաթոլիկ երևալու միտում չի, կարող է այսպես իմպուլսները նրանք այդքան էլ ճիշտ չեն ընկալել, բայց այնուամենայնիվ հարմարվողական լինելու, այսեք առաջարկվել է օրենքը, օրենքի նախագիծը, այնտեղ չկա հայոց լեզվի եւ պատմության պարտադիր դասավանդումը, ուրեմն ԵՊՀ-ի շատ այսպես ներկայացիչներ, գիտխորհրդի եւ վարչական ապարատի փորձում են այդ հարցին այնպիսի մոտեցում որդեգրել, որը գոնե չի հակասի եղած իրավիճակին, ինչը կարծում եմ ճիշտ չէ։ Երկրորդ, եթե անգամ ուզում եք այսպես հարմարվել, ապա չի կարելի այդպես բացահայտ կերպով պայքարել հենց քո լեզվի, քո պատմության, քո մշակույթի դեմ։ Եթե տեսնեք քննարկումները, մի մասը հրապարակային, մի մասը ոչ հրապարակային, շատ տարօրինակ պատկեր է ստացվում, որ կարող են ծաղրել հայագիտական առարկաներ։ Օրինակ քննարկումներից մեկի ժամանակ, երբ որ խոսում ենք կարևորության մասին, պատասխանատուից մեկը ծաղրանքով ասում է, դե Մստ Մելքոնյանի կարևոր է միայն հայոց լեզուն եւ պատմություն, այսինքն լսել ծաղրանք հայոց լեզվի պատմության մասին մայրբուհում, դա արդեն իսկ ողբերգություն է, ինչը տրամաբանական, այսպես ցանկացած տրամաբանության մեջ որ նայում ենք, անընկալելի է։ Եվ մյուս հարցը ես նախորդից ուզում եմ շարունակել, մի օրինակի վրա ես փորձեցի իմ այսպես տեսակետը կառուցել, ասեք մեր ֆակուլտետում արևելայության դասավանդվում է իսլամ,
եւ մեր ուսանողները մասնագիտական պրակտիկա են անցնում մոտ 1 տարի արաբական մի քանի երկրներում՝ Քուվեյթում, Հորդանանում, Եգիպտոսում եւ այլն։ Եվ ուսանողներից շատերը, երբ վերադառնում են, ես հաճախ հանդիպում եմ ուսանողների հետ, հարցերը փորձում եմ շատ վտանգավոր բաների մասին են խոսում եւ այս ինչ որ հիմա ասել եմ, մի քանի սերնդի ուսանողներ անդադար բարձրացնում են։ Ասում են, մենք լավ չգիտենք քրիստոնեություն եւ աստվածաշունչ եւ եկեղեցու մեր պատմությունը, հայտնվելով իսլամադավան երկրում եւ ուսանելով իսլամ, մենք հայտնում ենք այնպիսի վիճակում, որ Ղուրանը ավելի լավ գիտենք, քան աստվածաշունչը, իսլամն ավելի լավ գիտենք, քան քրիստոնեությունը, եւ ասենք Հորդանանում սովորելու ժամանակ մենք մեր մուսուլման ուսանողների հետ, ընկերների հետ բանավիճելի շատ թույլ ենք, եթե նրանք ասում են այ իսլամով այսպես բաները կան, մենք չենք կարողանում հակադարձել։ Նույնը վերաբերում է ասենք հայ գրականության իմացության, հայ գրականությունը թույլ գիտենք, բայց միգուցե արաբական գրականությունը, հայոց պատմությունը, հայոց պատմությունը թույլ իմանալով մենք հայտնվում ենք խոցելի վիճակում միջազգային հարթակներում։ Եվ այս առումով կարծում եմ, որ համալսարանն ունի կարևոր ֆունկցիա, եւ նաեւ եթե փորձենք այսպես գիտականից դուրս նաեւ իրավական տեսանկյունից նայենք, տեսեք, ես ինչ եի առաջարկում, ես առաջարկում եի նույնականացնել պետության մոտեցումը, հիմա էլ առաջարկում եմ, չեմ ուզում անցյալ անկատարով խոսել, որտեղ հույս ունեմ, որ դրական ինչ որ ակնկալիքներ կարող են լինել, նույնականացնել պետության վերաբերմունքը հայագիտության վերաբերյալ։ Ինչպես, նայեք, հայոց լեզվի մասին օրենքում, լեզվի մասին օրենքում հստակ նշվում է, շեշտվում է, որ հայոց լեզուն Հայաստանում ունի գերակայություն։ Հենց այդ բառով։ Ուրեմն ներկայացրած կառավարության ներկայացրած օրենքի նախագծում նշվում է հայագիտական հետազոտությունները ունեն գերակայություն։ Ես ուղղակի առաջարկում եմ այդ նույն տրամաբանությամբ ԵՊՀ-ն առաջարկի, որ հայագիտական առարկաների դասավանդումը ունի գերակայություն։ Եթե հայոց լեզուն ունի գերակայություն, հայագիտություն ուսումնասիրություն ունի գերակայություն, ապա դասավանդումն էլ պետք է ունենա գերակայություն։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ պետությունը պետք է մեզ տիպի ասի, այ հայոց լեզուն անցնեք, մի տարի պատմություն անցեք, երկու տարի եւ այլն եւ այլն։ Այնինչ որ ինձ հակադարձում են, ասում են, դա վերաբերում է մեր բուհական ինքնավարությանը, մենք ինքներս կորոշենք, թե ինչքան կանցնենք։ Սա մի կողմից դեմագոգիայի ինչ որ տարերը իր մեջ պարունակում, ինչու որտեղ հիմա կբացատրեմ, մյուս կողմից էլ դա չի նշանակում մեր ինքնավարության ոտնարում, եթե մենք շեշտում ենք, որ սա գերակայություն է, բայց չենք շեշտում, որ այդ առարկաները պետք է դասավանդվեն այս չափաբաժնով եւ այս կուրսերում, մեր ինքնավարությունը շարունակում է մնալ, այսինքն մենք այո այդ առարկաները որոշում ենք, թե ինչպես ենք որ ֆակուլտետում դասավանդում, ինչքան, բայց միևնույն ժամանակ գիտենք, որ սա Հայաստանն է, այստեղ հայերեն լեզուն դոմինանտ է, բնականաբար հայագիտական առարկաների դասանդումը ոչ միայն հայերենի, բոլոր հայագիտական առարկաների դասանդումը նույնպես ունի գերակա կարգավիճակ, այսինքն պետությունը հայտնում է իր բացառիկ վերաբերմունքը հայագիտության վերաբերյալ, այսքանը, մնացած արդեն բուհերը կորոշեն։ Իսկ վերադառնալով ասացիս, թե ինչու է դեմագոգիա, ես համալսարանական եմ, ես ամբողջ այսպես ներքին այդ խոհանոցի լավ տիրապետում եմ, տարբեր ֆակուլտետներում արդեն հստակ խոսվում է հայերենը, հայոց պատմությունը հանելու ենք, տեղը մտցնելու ենք մեր առարկաները, մեր ժամերը, այդ ժամերը տալու ենք մեր մասնագետներին եւ այլն եւ այլն, այսինքն ակնհայտ է, թե ինչ է լինելու, եւ հայերենը կարող է մնալ 1-2 մասնագիտական եւ մի քանի ոչ մասնագիտական ֆակուլտետ։ Ազգային ժողովում կայացած լսումները, հա, նույն բարձրագույն կրթության եւ գիտության օրենքի վերաբերյալ նույնպես հուշում էին, որ այսպես ասած բուհական շատ դասախոսներ բոլորովին այլ տրամադրվածություն ունեն նույն տեսակիցությամբ, համալսարանի ռեկտորը եւ այլն եւ այլն, եւ նույնիսկ գնահատվեց, որ այս պարտադիր դասավանդումը միլիտարիզացիայի դրսեւորում է, ազգային ամոլությունը եւ այլն եւ այլն։ Առհասարակ հետեւել եք այդ լսումներին եւ ինչպես եք վերաբերվում։ Ոչ ամբողջությամբ, 1-2 այսպես ելույթ եմ լսել, դա ազգային ամոլության հետ որևիցե կապ չունի։ Եվ ես վստահ եմ, որ պատասխանատուները, այդ թվում եւ նախարարը, մեծ մասամբ ճանաչում է բուհական այսպես տարբեր պատասխանատուներին եւ շատ լավ գիտի, որ նրանք նմանատիպ հայտարարություններ, նմանատիպ ասելով իշխանություններին հաջող հայտարարություններ անում էին 5 տարի առաջ,
10 տարի առաջ, 15 տարի առաջ եւ այլն, եւ չեմ ուզում հավատալ, որ այդ հայտարարությունները շատ մեծ, այսպես, ընդունելություն կամ ընկալում են գտնելու նրանց շրջանում, պատասխանատուների նկատի ունեմ։ Ինչ վերաբերում է ուրեմն այսպես ազգայնամոլության եւ ոչ ազգայնամոլության սահմանին, ապա մենք եթե այստեղ ենք Սևո սպիտակով նայում, Սևո սպիտակի տրամաբանությամբ, ապա այս լուրջ խնդիրը ինչու՞։ Եթե դուք ասում եք ազգայնամոլություն է, ապա մյուս կողմից էլ կարող են ասել, եթե դուք հանում եք այս առարկաները, սա էլ ապազգային մոտեցում է։ Բայց պետք չէ դնել այդ բաժանումը, չնայած ես ասեմ, այնտեղ կան որոշ գործիչներ, այդ պատասխանատուներ որոշակի, որոնց գործունեությունը, եթե նայենք վերջին 10-15 տարվա ընթացքում, գոնե նրանց, որ ես ճանաչում եմ կամ առիթ ունեցել եմ լսել նրանց կարծիքները, կա հստակ ընդգծված, որ դա հետամնացություն է, պետք չի հատուկ ֆիքսվել հայագիտական առարկաների վրա, իրենք ինչքան հնարավորություն ունեցել են այդ առարկաները քչացրել են, այսինքն դա ուղեգից է, իրենց գործունեության ուղեգից է, այնպես չէ, որ հենց այս պահին են ակտիվացել, ուղղակի այս պահին երևի ավելի հարմար պայմաններ են նրանց համար ստեղծվել այդ քայլերը անելու համար։ Ես կարծում եմ, որ պետք է հստակ, այսպես, տարանջատել կեղծ հայրենասիրությունը իրականից, պետք է տարանջատել ազգային անվտանգությանը վերաբերող խնդիրները, այդ անվտանգությանը վտանգող խնդիրներից, եւ նաեւ ուզում եմ հատուկ շեշտել, գիտխորհրդում եմ շեշտել, ես չեմ կարծում, որ հայագիտական առարկաների դասավանդման հարցում չկան խնդիրներ, կան բազմաթիվ խնդիրներ, առարկաների դասավանդման ոճի հնացած վիճակ, դասախոսների մի մասի ոչ ադեկվատություն, կարող ենք ասել, նաև դրանով է պայմանավորված ուսանողական սոցարցումներում միշտ նշվում է ոտեշգործություններ եւ այն մատուցման ոճի հնացածություն, ծրագրերի թարմացման կարիք, կարդիականացման կարիք կա եւ այլն, այդ ամեն ինչը կա, բայց դա չի նշանակում, եթե արդիականացում չկա, մենք պետք է հանենք, արմատապես փոխենք, մենք պետք է պայմաններ ստեղծենք, որպեսզի կարող ենք ինչ-որ չափորոշիչ, ասենք, գիտեք ինչ, դասավանդման համար, եթե ուզում եք հայերեն կամ հայոց պատմություն կամ հայ եկեղեցի պատմություն կամ հայ գրականություն դասավանդ, այս չափորոշիչները կան, պետք է ձեր առարկայի դասավանդման ծրագիրը համապատասխանի այս չափորոշիչների, դրա մեջ կարող են լինել ցանկացած տեխնիկական պահանջից մինչև ավելի խորքային պահանջներ, եւ եթե կհամապատասխանեն, ուրեմն այդ առարկան կարող է դասավանդել եւ այդ ծրագիրը կարող է համարվել ընդունելի։ Ես կարծում եմ, որ մենք դրա պոտենցիալն ունենք, ԵՊՀ-ում էլ կան երիտասարդ ավելի մասնակիցներ, ավակները, որոնք կարող են արդիականացնել, եւ կարծեմ հիմա էլ ինչ-որ պրոցեսներ գնում է արդիականացման ուղղությամբ եւ ներկայացնել նորովի, եւ զուգահեռը շատ հետաքրքիր է, որ ես նայեցի ամերիկյան համալսարանի օրինակը, այնտեղ ասում են անգամ հայ գրականություն ոչ մասնագիտական ֆակուլտետում, եւ ուսանողության մեջ էլ կա բավական հետաքրքրվածություն, շատ նորովի էլ ներկայացվում է, եւ ինչ վատ է, որ ուսանողը նաեւ ավարտելով ամերիկյան համալսարանը, ասենք, իմանում է հայ գրական, այսինքն կարողանում է զուգահեռներ տանել, ասենք, համաշխարհային գրական պրոցեսներում, այսպես, փոխառնչությունների մասին։ Այնպես որ իմ պայքարը եւ իմ բարձրացած հարցը ֆիքսենք, որ առաջինը իմ անձնական շահի հետ կապ չունի, իմ կորպորատիվ շահի հետ որպես արևելագետ կապ չունի, ուղղակի ես որպես գիտնական եւ քաղաքացի բարձրացնում եմ, որ այս ամենը առնչություն ունի մեր ազգային անվտանգության հետ, եւ պետք է հայագիտական առարկաների հետ զգուշորեն վարվել, նախ բարելավել դասանդումը, եւ երկրորդ այնպես անել, որ մեր սերունդները բուհական եւ դպրոցական ծրագրերը ավարտելուց հետո հստակ իրենց հայկական ինքնությունը, քաղաքացիական լավ թեկուզ ինքնությունը ձևավորող բաղադրիչներին ծանոթ լինեն, որպեսզի ապագա վտանգներից եւ ընդհանրապես հասարակական ու անձնական տարատեսակ վտանգներից զերծվեն։ Ամենակայան պաստոնի ձենքերը վայր չեք դնում, դիմելու եք նախարարություն կամ նրանցից որևէ արձագանք, տրամադրվածություն կա նախնական, թե ճիշտ ասած չեմ, այսպես, շփվել արձագանքի հետ կապված, լսում ներին չեմ մասնակցել։ Տեսնենք համալսարանը իր կարծիքը ուղարկել է, ես
տեսնեմ ընթացքը ինչպես է լինելու, եթե կլինեն այլ հարթակներ, քննարկման եւ այլն, անպայմանորեն իմ կարծիքը ներկայացնելու եմ, չգիտեմ, դա ազգային ժողովում քննարկման ընթացքում արդեն կարող եմ ներկայացնել, եւ փորձելու եմ այսպես ընկալելի սահմաններում այս հարցը դնել, եւ ելեմ ուզում ասել, հույս ունեմ, որ ընկալում կարող է այն կերպարների կողմից չգտնեմ, որոնք ընդգծված հակահայկական դիրքորոշում ունեն, ես չեմ էլ ուզում այդ կերպարների հետ որևէ առնչություն ունենալ, ընկալում գտնեն, բայց հույս ունեմ, որ կլինեն ավելի այսպես ռացիոնալ մտածող շրջանակներ, եւ հարցը այս կերպ ներկայացնելու պարագայում կարող են կարելի լինել, ելեմ ասում, այդ դեպքում ուրեմն թող լեզբիայի օրենքում էլ փոփոխություն անեն եւ չգրեն, որ հայոց լեզուն ունի գերակայություն, թող հայագիտական հետազոտությունների կետն էլ հանեն, որ նրանք էլ չունեն գերակայություն։ Եթե նշվում է, որ հայագիտական հետազոտությունները պետք է գերական լինեն, հարցը ցակում, ովքեր են զբաղվելու հայագիտական հետազոտություններով, եթե բուհերում այդ առարկաների դասավանդումը գերակա չէ, շատ այսինքն շղթան կտրվում է դրա անբանական։ Ես պատրաստ եմ քննարկման, բայց ինձ համար ցավալի է, որ այս առաջարկները չներկայացվեցին որպես Երևանի պետական համալսարանի առաջարկներ։ Սա ես կարող եմ առանձին որպես անհատ ներկայացնել, բայց համալսարանում փաստորեն 13 ընդամենը կողմ ձայն եղավ այս առաջարկին, չնայած այդ 13-ից 6-ը դեկաններ էին, այսինքն 6 ֆակուլտետներ ըստ էության հումանիտար կողմ արտահայտվեցին, բայց 30 անդամներ գիտխորհրդի դեմ քվեարկեցին, դա ձայնագրությունն էլ կա, տարբեր պատճառաբանությամբ, միգուցե մի մասը իրոք իրեն դեմ քվեարկելու հավատացած էր, բան չեմ ասելու, իսկ մի մասը ընդհանրապես չմասնակցեց քվեարկության։ Սա է ամենավտանգավորը, ինչու, որովհետև եթե համալսարանում փորձում են ասպեն շարը փորձանքից հեռու չմտնենք, այդ նույնիսկ չքվեարկենք, այն պարագայում, երբ որ դա վերաբերում է մեր սեփական պատմությանը, լեզվին, մեր ինքնությանը, ապա մյուս բոլոր քննարկումների ու քվեարկությունների ժամանակ ունենալու են շատ ավելի վատ պահված, վատ դիրքորոշում։ Սա է ինձ մտահոգում, որ մենք բախվում ենք մտավորականության, ինչ ասեմ, դավադիր անտարբերությանը, չեմ ուզում դավադիր ասել, ուղղակի անտարբերությանը, որը ցանկացած պետության համար պրոբլեմ է եւ ցանկացած իշխանության համար պրոբլեմ է։ Այստեղ այս իշխանության նախորդ ապագա այս հարցը չի, այ սա մեր պետականության, մեր ազգի, մեր ազգային անվտանգության հարցն է, դրա համար ես այստեղ նահանջելու տեղ չկա, հետ գնալու տեղ չկա, ես իմ դիրքորոշմանը մնալու եմ, պատրաստ եմ լսել ռացիոնալ այսպես հակափաստարկներ եւ այլն, բայց առայժմ որևէ այսպես լուրջ հակափաստարկ, որը ինձ կհամոզեր, չեմ լսել։ Միակ հակափաստարկն այն է, որ պետք է դպրոցներում բարելավի այդ առարկաների դասավանդումը, բայց ես էլ ունեմ դրան հակափաստարկ, որ դեռ չի բարելավվել, սպասենք թե ինչպես կբարելավի, բացի այդ դպրոցական տարիքի երեխան ինչպես են ընկալում այդ առարկաները եւ այդ առարկաների հետ կապված այլ յուրահատկությունները, ինչպես կարող են ընկալել 18, 20, 22 տարեկան ավելի հասուն քաղաքացին, դրանք տարբեր են, նույն դիրքը դպրոցական տարիքում կարդում ես, այլ բան ես հասկանում համալսարանականում, մի փոքր ավելի բաներ ես տեսնում, ես որ կարծում եմ բուհերում լիովին դա հանել է, թեկուզ նաեւ ոչ մասնագիտական ֆակուլտետներից, ճիշտ չէ։ Մարտին սպասվում է ընտրություններ ոչ միայն Արցախում, այլև Երևանի պետական համալսարանում։ Ինչ կարող ենք սպասել այս ընտրություններից եւ արդյոք առողջացման, այսպես ասած, ուրվագից հույս կա թե ոչ պետհամալսարանում։ Ես չգիտեմ, լավատես եմ, ես կարծում եմ, որ անպայման պետք է լինի լավատեսական մոտեցումներ եւ ակնկալիքներ համալսարանի հետ կապված, որովհետեւ ելեմ ասում, համալսարանը սովորական շարքային կառույց չէ, ելեմ ուզում չկրկնվեմ, բայց ամեն դեպքում չկրկնեմ իմ խոսքերը, չեմ ուզում սա հնչի պաթոսային, բայց սա այն արժեքն է, որը պետք է պահպանել, եւ այդ արժեքի մեջ արդիականությունն ու ազգային արժեքները պետք է իրար հետ համահունչ լինեն, ոչ թե իրար հակասեն ու հակադրվեն։ Ընտրությունները, այո, նշանակված է մարտի 23-ին, բայց շատ այսպես անորոշ իրավիճակ է, եւ տարատեսակ խնդիրներ կան, եւ ցավոք սրտի վերջին շրջանում այս խնդիրները ավելի են
խորացել, չափավոր լավատեսության մեջ են այս ընտրությունների հետ կապված, բայց միևնույն ժամանակ չեն բացառում այլ սցենարներ եւս։ Ուղղակի ուզում եմ այն գիտակցումը լինի, որ համալսարանի խնդիրների խորացումը որևէ մեկից ձեռնտու չէ, Հայաստանի որևէ քաղաքացու եւ պետական որևէ կառույցի ձեռնտու չէ, եւ որ առաջ այդ խնդիրները պետք է լուծվեն, քանի որ մենք բացի ամենից ունենք մրցակցային խնդիրներ, մենք այլ բուհերի հետ կարող է մրցակցային հարցերում սկսենք բավական վատ վիճակում հայտնվել, որովհետեւ այո, մենք ունենք այսպես անուն Երևանի պետական անուսան 100-ամյա բուհ, բայց եթե դրա տակ ոչինչ չի մնում, դա դադարում է այսպես դինել բրենդ, ու նույնիսկ կարող ասել անգամ Երևանի պետական համասարանի 100-ամյակը, երբ որ անցյալ տարի նշվեց, դա ուղղակի հասարակ, շատ հասարակ միջոցառում էր, եւ մեղավոր էին այդ նաեւ միջոցառման կազմակերպիչները, այսինքն միտումը իմ համար այն է, որ բացառիկությունը Երևանի պետական համալսարանի որպես կառույց բոլոր հնարավոր տեղերով ու մակարդակներով ոչինչ չասվում է, անգամ 100-ամյակի նշելը, ինչ ասեմ, նույնիսկ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար ասում է, այս մեդալները արագի մեջ հանձնենք, վերջացնենք այս միջոցառումը, հենց այդ բառերով, արագի մեջ հանձնենք, մարդկանց համար պատմական պահեր, այսինքն կիսադատարկ դահլիճը 100-ամյակի, միջոցառումների անհասկանալի բնույթը, ելույթների եւ այլն, այս ամենը բոլորը մտահոգիչ խնդիրներ են, եւ միայն իմը չէ, կարող են ցանկացած համասարանականին հարցնել, թե դրանից ինչ տպավորություններ են ստացել։ Մտահոգություններ հայտնում են բոլորը, խնդիր լուծողներ շատ քիչ են գտնվում։ Ի վերջո ստանձնելու եք այդ պատասխանատվությունը եւ առաջադրելու եք ձեր տեխնատվությունը, թե ոչ։ Այս հարցը գիտեմ արդեն քանի անգամ է հնչել եւ պատասխան չկա։ Ես ճիշտ ասած ինձ համար ունեմ հետեւյալ սկզբունքը, այսինքն առաջինը ես չունեմ իդեա ֆիքս, որ անպայման մտասևեռում, որ անպայման ես ուզում եմ հասնեմ ռեկտորի պաշտոնին։ Երկրորդ, ինքս ունեմ ներքին իմ գրաքննությունը, որ ասելու միգուցե այդ աթոռը, այդ պաշտոնը, որը շատ պատասխանատու է, ինչ այսպես երախտավորներ է տեսել, եւ պետք է հասկանալ հավակնելուց առաջ մի հատ ինքդ քեզ հարց տալ, ինչքանով ես դու պատրաստ։ Ես ունեմ դրական, այսպես եթե ասեմ, վարչական աշխատանքի փորձ, ես ղեկավարել եմ, ղեկավարում եմ մի ֆակուլտետ արևելագիտության, որը գիտենք, որ ինչպիսի տարաբնույթ կարևորություն ունի, եւ կարող եմ ասել, որ հաջողել եմ իմ գործում, բայց համալսարանը ավելի մեծ օրգանիզմ է, ես ունեմ իմ տեսակետները, տեսլականը համալսարանի զարգացման, կառավարման խնդիրները, տարատեսակ գիտեմ, ներսից գիտեմ, լուծման ուղիները նույնպես, համալսարանում կա լավ ռեսուրս, տարբեր ոլորտներում, տարբեր բաժիններում կան կարող ուժեր, պետք չէ նորից զրոյից հեծանիվ հորինել, եւ կարելի է եղած ռեսուրսները ճիշտ օգտագործելով խնդիրները տանել դեպի լուծման դաշտ։ Ինչ վերաբերում է իմ առաջադրվելուն, մնաց մի քանի օր եւ վերջնական որոշումը մոտ օրերս կընդունեմ, միայն այն շարժառիտով, որ ես փորձեմ մտնել այս ծանր պատասխանատվության տակ, եթե կհասկանամ, որ կարողանամ ինչ-որ բան անել, եթե ոչ, միգուցե եւ ձեռնպա մնամ, տեսնենք, տարբեր այսպես այս բանին խնդիրներ կան, հասկանանք, թե ինչ հստակություն է մտնում ընդհանուր այս հարցի մեջ, եւ մոտ օրերս դրա պատասխանը կունենանք։ Անդրադառնանք նաեւ տարածաշրջանային խնդիրներին, Սիրիայում կրկին, հա, լարվեցին, այսպես ասած, Թուրքիայի եւ Ռուսաստանի հարաբերությունները, եւ բոլորը շունչները պահած սպասում էին, որ հիմա կսկսվի ռուս-թուրքական պատերազմ։ Սակայն կրկին լարվածությունը կա, պատերազմի մասին խոսակցությունները մնացին այդ մակարդակում։ Ինչ կարելի է սպասել այս իրադարձությունից։ Ես 2 կամ 3 այսպես մասով փորձեմ պատասխանել հարցին։ Երբ որ մենք ասում ենք պատերազմ, 21-րդ դարում միգուցե նաև փոխվել են պատերազմի որոշակի մեթոդներ, յուրահատկություններ, եւ կարող ենք ասել, որ անուղակի պատերազմական վիճակ կա, ինչու,
որովհետև Սիրիայի եւ Սիրիական եւ Թուրքական զորքերի միջեւ ուղիղ պատերազմական ուրեմն իրավիճակ է, իսկ հայտնի է, որ Ռուսաստանը պաշտպանում է Սիրիային եւ ամեն ինչ արեց Սիրիայի տարածքային ամբողջականության համար, ամեն ինչ արեց հակաբեկչական պայքարի համար եւ կարող ենք ասել, որ հիմա Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ հերթական լարվածության փուլն է։ Երկրորդ հարցությունում, եթե պատասխանեմ, ապա Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ կա իմ կարծիքով ընդհանուր լարվածության մի շարունակական իրավիճակ, որը երբեմն միջումներ է ունենում կապված տնտեսական, ֆինանսական փոխադարձ շահերի հետ, այ եւ ասում են, տեսեք, բարելավեց ռուս-թուրքական հարաբերությունները, ջերմացան, ատոմակայան կառուցեցին եւ այլն։ Դրանք բոլորը իմ կարծիքով ավելի էպիզոդիկ ու մակերեսային բնույթ ունեն։ Խորքային առումով Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները ավելի շատ պրոբլեմատիկ են եւ հակված են դեպի սրացում, քան թե դեպի դրական կամ կայունացող իրավիճակ։ Եվ երրորդ կոմպոնենտը Թուրքիայի եւ Ռուսաստանի հարաբերություններում դա այն է, որ Ռուսաստանը հերթական անգամ բախվելու է թուրքական ավանդական կամ բախվել է ավանդական քաղաքական ոչին, պայմանավորվածությունները չպահելու եւ այն ինչ հիմա կատարվում է Իդլիբի շուրջ, ես կարծում եմ դա հերթական նման դրսևորումներից է, քանի որ արդեն իսկ պայմանավորվածություն կար մի բազմակողմ, կարող ասել հիմնական երկակողմ, Ռուսաստան, Իրան, Թուրքիա, Սիրիայի այսպես անվտանգային գոտիների բաժանման, ամեն մեկի պատասխանատվության եւ այլն հետ կապված։ Եվ այն ինչ որ հիմա անում է Թուրքիան, դա հերթական անգամ իր պայմանավորված արտավորությունները խախտել, հերթական անգամ ջուրը պղտորել եւ այդ պղտոր ջրում իր շահերը առաջ տանել, ընդ որում շահերը տարաբնույթ են։ Շահերից մեկը նաև այն պայմանավորվածություններն ու այն խոստումներն է, որ Թուրքիան տվել է ծայրահեղ ահաբեկիչներին, իսլամիստերին, որոնց օգտագործում էր երկար ժամանակ Սիրիայում, եւ Իդլիբում նաև կա այդ կոմպոնենտը, այսինքն այդ ծայրահեղական իսլամիստները, այդ զինյալները, ահաբեկիչները, որոնք այս կամ այն կերպ Թուրքիայի հովանու ներքո են եղել, հիմա էլ հովանու ներքո են։ Եվ եթե Սիրիական զորքերը կարողանան Իդլիբում վերահսկողություն սահմանել, ահաբեկիչները ուղղակի այնտեղ գոյություն ունենալ չեն կարող, պետք է ոչնչացվեն կամ տարհանվեն կամ չգիտեմ ինչ։ Եվ կարծում եմ, որ Թուրքիան նաև ունի խնդիր այս հարցի շուրջ, այսինքն իր համագործակցությունը ահաբեկիչների հետ հիմա իր համար որոշակի խնդիրներ է առաջացել կազմակերպչական։ Ինչ վերաբերում է լայնամասշտաբ պատերազմի Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ, ապա կարծում եմ, որ արկա իրողությունները այնպիսին են, որ նման սցենարը ավելի քիչ հավանական է, բայց այն, որ լարվածությունը կարող է այսպես տարատեսակ փոփոխություններ ենթարկվել մինչև ծայրահեղ էսկալացիա, դա նույնպես ակնհայտ է, չմոռանանք Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ ինքնաթիռի խոցման դեպքը, դրան հաջորդած, նույնիսկ այն ժամանակ խոսվում էր, ավելի շատ էր խոսում պատերազմի սկսելու մասին, բայց տեսանք, որ չեղավ, բայց այն, որ լարվածությունը ամեն պահի կարող է թևակոխել ավելի կարծր փուլ, դա ակնհայտ է, եւ պետք է ուղղակի հասկանալ, որ նաեւ մյուս խաղացողը Իրանը այս տարածաշրջանում ունենալով իր յուրահատուկ շահերը անպայմանորեն փորձելու է կանխել թուրքական նկարտումները եւ թուրքական ձգտումները տարածաշրջանի հետ կապ։ Այս անգամ կարծես Ռուսաստանը չի շտապում երկխոսության դուրս գալ, հա, թեպետ Էրդողանի կողմից բազմաթիվ ակնարկներ կան, այսպես ասած, հանդիպման խնդրանքներով ուներ է փորձում հղել եւ այլն եւ այլն։ Այո։ Սա ինչի մասին կարող է խոսել եւ մեզ վրա որևէ անդրադարձ կունենա թե ոչ։ Առաջինը, այո, տեսեք, հիմա ավելի շատ խաղը գտնվում է իմ կարծիքով ավելի շատ դիվանագիտական դաշտում, դիվանագիտական հարթությունում, քան ռազմական։ Բայց դիվանագիտական հարթությունում խնդիրները առաջ տանելու համար ռազմական բաղադրիչը կամ գոնե ուժի ցուցադրումը անպայման իր կարևոր տեղ ունի։ Եվ եթե նայենք Թուրքիան զորքերը
տեղափոխում է դեպի Իդլիբ, հա, տեսնում ենք ցուցադրական տանկերի շարասյուներ, տեղափոխվում են Թուրքիայից, այսպես հայրենասիրական կոչեր, որ թուրք զինվորը գնում է իր նախկին հայրենիք Օսմանյան կայսրության տարածք, Էրդողանի կողմից ագրեսիվ հայտարարություններ, ազգայնամոլական հռետորաբանություն, որ մենք կմտնենք մի գիշեր Սիրիայի տարբեր տարածքներ, այդ մի գիշերը ազգայնամոլների լոզունգն է, մի գիշեր հանկարծակի կարող են գան։ Ուրեմն Էրդողանի հայտարարությունը, որ Իդլիբի հարցը կլուծենք 1 րոպեում եւ այլն, այս ամենին զուգահեռ առաջարկ դիվանագիտական ուրեմն հանդիպումների քննարկելու այն, ինչ արդեն քննարկելու պայմանավորվել էին։ Սա դասական թուրքական սցենար է։ Երբ որ նայենք մենք Թուրքիայի պատմությանը, տարբեր փուլերում այս սցենարը կա։ Ասենք, բանակցություններ են ինչ-որ մի քաղաքում, այդ նույն ժամանակ Թուրքիան անում է ռազմական գործողություն կամ անում է ինչ-որ ահաբեկչական գործողություն կամ կազմակերպում է, օրինակ, հույների ջարդերը, ասելով, որ այ տեսեք, այսպիսի պրոցես կա, ուրեմն փորձենք դիվանագիտական հարթակում այս հարցը մի քիչ այլ կերպ քննարկել։ Հիմա նույն իմ կարծիքով սցենարն է, որ Իդլիբի Սիրիայի հարցը փորձում է Ռուսաստանը հետ քննարկել, փոխելով իր, այսպես ասած, կարգավիճակը կամ իր մեկնարկային դիրքը, որ տեսեք, Իդլիբում, Սիրիայում շարունակում են խնդիրներ, ես էլ զորքը տեղափոխել եմ եւ այլն կարող է այս ամեն ինչը սրվել։ Սա առաջին եւ երկրորդ ինչ վերաբերում է մեզ Հայաստանին, թուրքական ոճը միգուցե այսպես շատ հատուկ է Թուրքիային, բայց կա նաև ընդհանուր քաղաքագիտական չգրված կամ գրված նորմ, որ եթե քո մրցակից պետության հետ դու որոշակի հարցի շուրջ ունես կոնֆլիկտ եւ այդ կոնֆլիկտն ես փորձում քննարկել, բայց այդ քո մրցակից պետությունը ունի այլ տեղեր, թույլ կողմեր կամ զգայուն կողմեր եւս, դու կարող ես դրանք ակտիվացնել, որպեսզի մի կողմից նրա ուշադրությունը ավելի չսևեռվի այս հարցի վրա եւ մյուս կողմից նա ավելի, այսպես ասած, տարատեսակ կողմերից հարցակում է սպասի։ Այս դեպքում շատ հարմար է Արցախը, Նախիջևանը սպասի, որպեսզի ինքը կարողանա այսին բանակցելուց ավելի ուժեղ դիրքերում լինի։ Այս պարագայում չի կարելի բացառել, որ Թուրքիան փորձի ակտիվացնել այնպիսի խնդիրներ կամ հռետորաբանության կամ իրական դաշտում, որոնք Ռուսաստանի համար զգայուն են։ Տեսեք, երբ որ Իդլիբի հարցը սրվեց, վերջին դեպքն եմ ասում, օրեր առաջ Էրդողանը այցելեց Ուկրաինա եւ հայտարարություններ արեց Ղրիմի հետ կապված, որ մենք երբեք չենք ճանաչի Ղրիմը որպես Ռուսաստանի մաս եւ այլն եւ այլն։ Եվ դա համընկավ հենց այս լարվածության հետ, այսինքն այն դրական հռետորաբանությունը, որ կար Թուրքիա եւ Ռուսաստանի միջեւ, որ Էրդողանն ասում էր իմ ընկեր Պուտինը, մեկ օր հետո, բառացիորեն մեկ օր հետո նա ասեց Ղրիմի բռնակցումը մենք երբեք չենք ընդունի եւ այլն եւ այլն։ Այսինքն սա իր հռետորաբանական լարվածությունը առաջացնելու հնարավորությունն էր, որ նա արեց։ Նույն կոնտեքստում ենք չենք կարող բացառել հայ-ադրբեջանական, արցախ-ադրբեջանական խնդիրը, որտեղ Թուրքիան ունի տարատեսակ լծակներ ակտիվացնելու այդ խնդրը, ինչու այն դիտակցման, որ Ռուսաստանը առնվազն 2-3 առումով այս հարցում զգայուն շահագրգիր է։ Մեկը որպես Մինսկի խմբի համանախագահ, մյուսը որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից, երրորդը որպես այս տարածաշրջանում ըստ էության տարբեր կոնֆլիկտների համար պատասխանատու կամ կոնֆլիկտների լուծման հարցում վճռորոշ դեր ունեցող պետություն։ Եվ ակտիվացնելով սրանք, բնականաբար նա լրացուցիչ խնդիրներ է փորձելու ստեղծել։ Պարոն Մելքոյան, օրեր առաջ կայացավ նաև Էրդողան Ալիև հանդիպումը եւ այնտեղ վտանգավոր ակնարկներ կոնկրետ հնչեցին Արցախի հարցում։ Արդյոք դրանց մենք, այսպես ասած, այնքան լրջությամբ, որքան որ անհրաժեշտ է, կարողանում ենք տիրապետում ենք եւ պատրաստ ենք։ Ես հույս ունեմ, որ տիրապետում ենք արտգործնախարարության արտգործնախարարը, տեսեք, եկեք տարբերակենք քաղաքական իշխանությունն ու արտաքին գործերի նախարարությունը, ինչու, որտեղ արտաքին գործերի նախարարությունում երկու կոմպոնենտ կա, որ պետք է առանձնացնենք։ Մեկը ինստիտուցիոնալ հիշողությունը, որ մեր դիվանագետները տարբեր տարիներին, տարբեր իշխանությունների ժամանակ հետևողական աշխատել են մեզ համար կարևոր հարցերի ուղղությամբ, բազմաթիվ դիվանագետներ, որոնք հայտնի են, հայտնի չեն, այդ աշխատանքը արել են,
շատ կարևոր շնորհակալ աշխատանք արել են եւ երկրորդ որ արտգործ նախարարությունում հավաքված է բավական այսպես պրոֆեսիոնալ թիմ երկար տարիներ ավանդաբար հավաքված են իդեպ մի որոշակի մասն արևելագետներ են եւ ըստ այն որ այդ թիմը պատկերացում ոչ թե ունի այլ լիովին տիրապետում է իրավիճակին բայց քաղաքական դիվանագիտական պրոֆեսիոնալ թիմը եւ քաղաքական թիմը երբեմն կարող են համահունչ չգործել դրա համար ես այս բաժանումը ուզում եմ շեշտել կարծում եմ որ մենք այդ մակարդակով արտգործ նախարարության մակարդակով հարցին դիապետում ենք եւ հակազդեցության միգուցե քարոշչական եւ այլ մեթոդներ կարող ենք վստահ եմ ունենք, չգիտեմ ինչքանով ենք օգտագործում, բայց ձեր նշած հանդիպման ժամանակ Էրդողանի եւ Ալիևի իրոք հնչեցին ոչ միայն ավանդական վտանգավոր հայտարարություններ, հակահայկական հայտարարություններ, այլև դրանց ավելացել էին նորերը, որոնց համար հնարավորություն նաեւ մենք ենք տվել, տեսեք Առաջին անգամ Էրդողանի հայտարարության մեջ հստակ նշված Ղարաբաղը, Ադրբեջանը եւ վերջ։ Ավելի այսպես կարծր շեշտադրումներ։ Միգուցե դա նկատել են նեղ մասնագետի համար, մի բառի փոփոխություն, այդ բառի ոճական փոփոխություն եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս վերջին հայտարարությունը ստանդարտի մեջ լինելով հանդերձ ուներ ավելի ագրեսիվ շեշտադրումներ, ինչը եւս մեկ անգամ պետք է մեր զգոնությունը ավելացնի, որովհետեւ թուրք-ադրբեջանական տանդեմը այդ երկու պետությունները առանձին վերցրած արդեն իսկ ապակառուցողական են եւ սպառնալիք են տարածաշրջանի համար, բայց նրանց տանդեմը էլ ավելի վտանգավոր է, որովհետեւ չեն էլ թաքցնում, որ նրանք բացահայտ հակահայկական, հակահայաստանյան ուղեգից ունեն եւ դա անգամ նրանց խոսքում այդ ռասիստական մոտեցումները սկողված չեն բացահայտ Ալիևի եւ Էրդողանի հայտարարությունների տեքստերի մեջ կա ռասիզմի բացահայտ դրսևորումներ ուղված հայազգին Հայաստան պետությանը ծաղրանքով խոսել, ատելությամբ խոսել եւ այլն եւ այլն եւ սրանք լրջագույն խնդիրներ են որոնք պետք է ամենօրյա այսպես մոնիտորինգի տակ լինեն եւ հակադարձումների իմ կարծիքով զինանոցը մենք պետք է ավելի հստակ եսնենք։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։Սիրում ենք այս գարեջուրը։